You have 120,000 people in a blockade with a real possibility of genocide. We have total blockade without electricity, gas, internet, without medicine, with the lack of food and everything. Մեր ծնողները, մեր հարազատները, մեր բարեկամները, բոլորը այնտեղ են, շրջափակման մեջ են, այսքան օր շրջափակման մեջ սոված են եղել, ոչ մի բան չեն կերել, ուտելիք չի եղել, քիչ միջ, երեխաները սոված, ստրեսային շատ վատ վիճակում. Բայց այս պահին ամենասարսափելին այն է եղել, որ երբ որ ծնողը զանգում է ու ասում է, որ հիմա խփում են ու դու գիտես, որ իրենք պատվալում են, բոլոր երեխաները պատվալում են. In similar cases, there are sanctions, there are real politics, there is a real pressure. In case of Armenia, in case of Artsakh, we don't see that from anybody. Այս բանի մեր կոչն է, բոլորին, լինեք մեր կողքին, օգնեք գոնե, ողջ մնացած հայությանը, որը որ ուզում են, խնդրում են, ամբողջ հանրության, խնդրում ենք, ամբողջ աշխարհին, մի մտածեք, ժողովուրդ է զոհում, ցեղասպանություն է կատարում, ժողովուրդ. Խնդրում ենք, զուհմի օրը։ Հայ, նող տղամարդ գոյություն չունի, ես մեկ հետ ներերեցի, մի աման ճաշով, դուք փոխեցիք Հայաստանը, դուք փոխեցիք Արցախը։